В Ռուսաստանի նախկին նախագահը համոզված է, միայն ամերիկյան զենքի մատակարարումն Ուկրաինային հնարավորություն կտա Պյոտր Պորոշենկոյի կառավարությանը հաջողությամբ ավարտին հասցնել մեկնարկած բարեփոխումներն այս մասին, Սաակաշվիլին հայտարարեց անցած գիշեր Վաշինգտոնում Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կայացած հատուկ լսումների ընթացքում. Միայն Միացյալ Նահանգների կառավարության արագ և անհապաղ գործողությունները ուկրաինացիներին զինելն ու մարզումների կազմակերպումը կարող են կանխել Ատլանտյան անվտանգության սառը պատերազմի ավարտից հետո ձևավորված աշխարհակարգի ապամոնտաժման ուղղված Պուտինի ջանքերը, նշում էր Սաակաշվիլին. To deconstruct the post-Cold War order. Վրաստանի նախկին նախագահը Միացյալ Նահանգները ժամանել որպես Ուկրաինայի ղեկավարինքից գործող բարեփոխումների միջազգային խորհրդատվական կառույցի ղեկավար։ Փետրվարի 25-ից ի վեր Սաակաշվիլին ավելի քան 3 տասնյակ հանդիպումներ է ունեցել թե ամերիկյան գործադիր իշխանության և թե կապիտոլիումի ազդեցիկ օրենսդիրների հետ։ Հանդիպումների գլխավոր նպատակն է համոզել ամերիկյան իշխանություններին, որպեսզի Ուկրաինայի կառավարությանը զենք մատակարարվի։ Անցած շաբաթավերջ Չին Սաակաշվիլին հայտարարեց, որ ամերիկացիները գրեթե 90%-ով պատրաստ են որոշակի զիջումների գնալ Ուկրաինային պաշտպանական զինատեսակներ տրամադրելով։ Սենատում կայացած լսումների ժամանակ էլ Միխայել Սաակաշվիլին հատուկ ընդգծում էր, որ ամերիկյան պատմության մեջ զենքի նման մատակարարումների նախադեպն առկա է։ Ավելի քան 3 տասնամյակ առաջ 80-ականների կեսին Խորհրդային բանակի Աֆղանստան ներխուժման ժամանակ ամերիկացիները որոշում կայացրեցին մոջահեդներին Stinger տեսակի հակաօդային պաշտպանության շարժական կայանքներ տրամադրել։ Դա հնարավորություն տվեց վերջ տալ խորհրդային ավիացիայի գերիշխանությանն Աֆղանստանի օդում, մեծացրեց խորհրդային ուժերի կորուստները, ինչն էլ որոշիչ դեր խաղաց զորքերի դուրսբերման հարցում, նշում էր Սաակաշվիլին։ Նրա համոզմամբ միայն համարժեք ուժը կարող է կասեցնել ագրեսիան։ It was not just NATO army that stopped the spread of communism. Կոմունիզմի տարածումը միայն ՆԱՏՕ-ի բանակը չէր, որ կասեցրեց։ Իրականում կոմունիզմի տարածումը կասեցրին հզոր գաղափարները պաշտպանված հզոր բանակի կողմից։ Միացյալ Նահանգները միշտ էլ ավելի հեռու էին ճակատային գծից, ինչը հնարավորություն էր տալիս ձեզ ավելի գործուն կերպով դիմադրել առաջին հայացքից գրավիչ թվացող իրատեսական փոխզիջումներին ի հաշիվ բարոյականության։ Նույնն է այսօր Ուկրաինան վերջին պետությունն է, որ կանգնած է ռևանշիստ տական գաղափարներով տոգորված Ռուսաստանի և Ամերիկայի ողջ ազատ աշխարհի միջև, դիմելով Սենատի անդամներին ասում էր Սաակաշվիլին։ Between the revanchist Russia and America and overall the free world.